Բարև ձեզ հարգելի հեռուստադիտողներ, եթերում հարցազրույցն է, հարցազրույցի թագավարում մենք այսօր հյուրընկալել ենք տնտեսագիտության դոկտոր պրոֆեսոր Թաթուլ Մանասարյանին։ Բարև ձեզ, պարմեն Մանասարյան, շնորհակալ եմ հյուրընկալվելու համար։ Այսօր մենք կզրուցենք տնտեսությունից եւ սպասվող տնտեսական ապակայից, եթե դա կա, եւ կփորձենք վերլուծել, թե ինչ է խոստանում իշխանությունը այդ համատեքստում։ Երևի սկսեն գնահատականից, հա, տնտեսական իրավիճակի, օրինակ պետական բաժք, այլ տնտեսական ցուցիչներ մեր հասարակության այսքան էլ այսպես զգայուն չեն, հա, այդ թվերը ներկայացրած վիճակագրությունը, բայց մի զգայուն ցուցանիշ կա, դա գնաճն է, որը մենք զգում ենք արդեն տևական ժամանակ եւ հավանաբար զգալու են, քանի որ լույսը, գազը, ջուրը թանկանալու է եւ դա մենք ամիջապես գրելու ենք մեր վրա ինչ եք ակտարվում տնտեսության հետ նախ շնորհակալություն հրավերի համար ասեմ որ գնաչի հետ կապված թեև այո ամենաանմիջական ազդեցություն ունենք մենք գրուն բոլորս որպես սպառողներ բայց սկսեցիք պետական պարտքից պետական պարտքը եթե ոչ այսօր ապա վաղը ինքը հարկերի տեսքով մտնելուիա գների մեջ որտեվ ինչքան մեծանում է, մեկ պիտի վճարի դրա համար։ Ապակայմ դա։ Այո, դա գնումա բյուջեից։ Բյուջեն ինչի հաշվին է, հարկերի հաշվին, հարկերը մենք հարկատուներս ենք։ Պիտի ավելացնեն որպեսի մեզնով լցնեն, դա այնպես որ հետը լազ գացված լհետագա գնաճով։ Ես չեմ ուզում horror տեսական այսպես մեկնարկ տամ մեր զրույցին, բայց գնաճը

վերջին հնարավորություն ես իմ թիմով եւ հստակ գիտեմ թե ով ինչով պիտի զբաղվի եւ ինչ պետք է անի ես գառնան ցեզ ներկայացնեմ ամբողջովին եւ մեկնարկն ունենք ներդ կտեսնենք ցիլը կտեսնենք եւ սեզոնի վերջում գյուղատնտեսական աշխատանքների սեզոնի վերջում ճտեր աշնանն են հաշվում կտեսնենք արդեն տարվա ընթացքում կզգաք թե ինչ զգալի փոփոխություն կարող է լինել։ Հիմա ինչ մենք մենք սխսեմ նրանից որ 10 11 ապրանքատեսակներ, որոնք առաջին անհրաժեշտության բանկներ են, որոնք մենք Ձս այդ միասին սպառում ենք եւ բոլոր խավերն են սպառում, սկսած մեծահարուստներից վերջածված ամենաանապահով խավը։ Առաջին անհրաժեշտության ապրանք։ Բացահայտ ամտեր, խավքից, կարակ եւ այլն, հա։ Այդ ապրանքների գծով շեշտում եմ մենք դրան 90%ի չափով, այսինքն երազանցապես ինքնաբա կամ լրիվ ինքնաբավ երկիր կարող ենք։ Այսինքն մենք արտադրենք, մենք սպառենք։ Հածամթերքից սկսած, հը, mm -hmm. հածածկից սկսած, վերջածած՝ այո։ Ինչ չեն կարող արտադրել՝ սուրճ, հը, mm -hmm. ինչ չեն կարող mass-ան բարտադրել թե, իհարկե mm -hmm. ես անձ անձամ հայկական թեյը նախընտրում եմ միշտ։ Եթե ես համ կարող եմ ասենք սեյֆ թեի, բայց իսկապես э-ը դրանք են 2-3 ապրանքա խմբեր կան, որոնց գծով Հայաստանը ներմուծումից որոշակի կախվածություն կա, բայց մենք եթե սուրճ ու թեյ ձեզ այդ չխմենք, սովից չեն կոտորվի, ըստ ասած։ Պարոմանասարյան, հիմա ինչ պետք է անենք, որ չեն արել, ունենք ասպիսի գնալ, հա մենք։ Ասենք Ա, գիտեք հիմա անեկդոտիկ մի բան է պատթվում ունիք հաթ որ պարտադիր չի որ այսինչ նախարարային ինչ ղերատեշության ղեկավարը լինի մասնակից կարևորը լավ մենեջեր լինի մեկ հատ այդպիսի մենեջեր ես չեմ տեսնում ամբողջ հը կառավարման Եթե լաքին դա ի՞նչ է, որ շարմանում են նրանք ինչ գործունե են այս կառավարության մեջ, որովհետեւ իրանք շատ վառ արտահայտված նախկին են։ ըհա շատ վառ։ Ես իրենց տերմիներով եթե իրանք անցանել են, ընդունել են այդ հրավերը, պիտի գու럼 ինչ-որ վերջ խաղի կանոններով գնան։ Մենք ինքնաբավ ենք բոլոր այս իմ թվարկած ապրանքատեսակներով։ Կառավարիչները իրենց տեղում պետք է լինեն եւ պետք է ոչ մի այն մասնագետ լինեն տեսաբան եւ այլն իրենք պետք է ապրած լինեն գյուղից սկսեն որովհետեւ mm -hmm. գյուղից ամեն ինչը բոլոր ապրանքները սկսում հետո վերամշակվում տարբեր յուղերում հա mm -hmm. պետք է գնան ապրեն այնտեղ եւ գյուղացին իրանց դաս կտա գասի թե ինչից սկսեք համխնդիրը ծույց կտա համ լուսումը ընդամենը mm -hmm. երկու ականջ կա պետք է լսել ու կատարել եւ արթունավེད་ եւ դրա փորձը բազմաթիվ կա կարող եք ընտրել հարյուրավոր մի խնդիրը ունի բազмаթիվ լուծումներ։ Ձեզ որը դուր կգա, նայլ կարող եք ընտրել։ Այսինքն ապաշնորհային այս այս վիճակը որ կա, արթարացումներ, որը անթադ փորձում են գտնել, եւ խեղք կատակությունը, որ մենք տեսնում ենք ձեզ այդ միասին, դա արթարացում չունի բնավ։ Եթե չունենայինք այլ ընտրանքը, եթե չունենայինք յերիտասարդ, միջին տարիքի կամ ավակ տարիքի մարդիկ, որոնցից այսօր ձзерքերը կշտաց կարող են դա անել եւ ապացուցել, թե ինչպես կարելի անել։ Ես ծած այդ մասին ասեցի, չէ, դա իսկապես վատ վիճակ է, էլի ոնց անենք։ Այսինքն հնարավորություն կա անելու, բայց ես խոստանում եմ, ես խոստանում եմ ձեզ, եւ եթե ընդամենը ունակություն ձերք բերեն այս իշխանությունները, լսելու ունակություն, չկա, իրանք կարծես թե խուլ են։ Նման բան չունեն, կա եւ գույդ են չեն տեսնում, չտեսնելու լուրջ արվեստ են մշակել, չտեսնել են իշխոր կարելի է տեսնել եւ եթե սա կարողանան ձերք բերել Շատ հանդիստ կարելի է բոլոր լուսումները տալ, ասել այստեղից սկսեմ, այնտեղ վերջացնեմ։ Նորից եմ կրկնում. ես ունեմ արժանապատվություն եւ խոսքս հարգում եմ։ Ի տարբերություն շատ բարսաստիճանների, որոնք այստեղ ասում են՝ «մյուս անկյունս ենյակի միջով անցնեն, ուրիշ խոսք են ասում»։ Այդ խոսքը պետքա տեղ ասնի։ Այդ խոսքը լսողա պետք։ Դրա լուսումները կան մի քանի տարբերակներով։ Ուղղակի, եթե չի արվում Դա ես գյուսս եմ մի բան եմ ուզում ասել։ Այսօր երբ որ ասում են եկեք մենք բարեկամանանք սրան նրա հետ, գիտեք ինչի չեմ հավատում։ Ինչ, Առաջին ես լրիվ այլ բևերից եմ իմա ուզում մոտենալ։ Մարտ ով որ շնորք ունի իր երկրի ներսում բարեկամանալու հայի հետ, ով արհեստական ջրբաժաններ է դնում։ Ես չեմ հավատում, որ որևէ մեկը դա կարող է բարեկամանալ։ Անթարմս մեր պետությունը ցավոք սրտի։ Երբևէ պատմության ընթացքում ցավալի բան եմ ասում, կապ չունի այսօր բարի իշխանությունների հետ։ Մենք բարեկամ ձերք ելող աշկ չենք ցավոք սրտի։ Կամ մեզ աստ պատակել են, կամ մենք Տիգրանի յորոք մի երկու կտոր հող ենք ձերք վերել։ Էտա ա եղել ամբողջ պատ, մենք բարեկամության լուրջ դեֆիցիտ ունենք ձերք վերելու։ Եվ հիմա պետքա դասի դասի դասում։ Ես դասում ինիկատույն եմ։ Ներսում եթե այս իշխանությունը այդքան շնորք ունի հայի հետ հայը բարեկամանալու Եվ եթե հիմար-հիմար բաներս խոսում, իրանք ամենամեծ նախկիններն են, ամենափչացած նախկիններն են, որոնց որը այսօր տեսնում ենք, որոնք ցavոկ սրտի վերարտադրվում են, կամ փչացած ջահելներ, պորոտախոս, ցինիկ, որոնք ես իմ ուսանողների այն յերտասարդների հետ որ շփվում եմ, դրանց մազը ճարժեն։ Եվ երբեք թող մեր հասարակությունը չկոտրվի, չմտածի, որ այդպիսի ծերունդա ոչ մենք հրաշալի ծերունդ ունենք։ Եվ միինչեվ մենք չկարողանանք մեր հարցերը ներսում լուծել, օտարի էլ չեն կարող, սուտ է այս ամենը։ Իհարկե կամ բազմաթիվ հակափաստարտներ, բայց ընդհանրը սա։ Պարոն Մանասեյան, վերադառնանք տնտեսությանը, հա։ Օրինակ, իրենք նշում են, որ միջազգային գները բարենի թանկացել է, բարձրացել են, եւ հետեւաբար մենք կրելու ենք դրա ազդեցությունը, դա լինի հացը, բենզինը, չէ, տարբեր էներգագիներ, կարաքը եւ այլն այսինքն ներկայացվում է այնպես որ մենք ինչ անենք իրենց թաթիկից բռնեմ, կտանեմ Արցախ, հերու չեմ տանի։ Իրենց թաթիկից բռնած կտանեմ Արցախ, կասեմ սովորենք Արցախում հացահատիկի գինը ինչքան է, ո՞նց են մշակում։ Տարին երկու անգամ բերք ստանալու, օրինակ, նույնիսկ կրճատված վիճակում, հա, այսով է։ Բայց ահագին տարածներ կործրել հացա, հսկայական, հսկայական այ դժգույն տարածքներից հա որ ոչ ոքի պետք չէ։ Միգուցե դրա պատճառով էաց ցանկանում հիմա։ Ես չգիտեմ ինչի պատճառով որտե որևէ մեկը տեղիակ չենք։ Սպառողները տեղիակ չենք ինչպես է զևավորվում գինը։ Ոչ մի բանի գնի տեղիակ չենք։ Գազի գինը ցանկանում ենք ցես այդ միասին չգիտենք գնա գոյացումը գազի սակա գինը ինչպես է տեղի ունենում։ Ջուրը։ Մենք կարող ենք քաղաքականացնել, վայ ռուսական ընկերությունը բան չասեք թե չէ Պուտինը կնեղանա կամ մյուսը կնեղանա, ո՞չ։ Ոչ մի Պուտին չի նեղանա, եթե իմանա, որ իրավախախտումներով իր եր, երկրի ընկերությունը քայլեր է անում։ Պատշաճ քաղաքագիր ձևով ներկայացնում եք պայմանագիրը, որ Գազպրոմը կընկել, հա, mm. եւ բոլոր է սպարտականություններ ունի, եւ իշնա կատարել ինչն է ողել։ Սպառուղ իրավունք ունի դանել, դա եթե հայկական ընկերությունը գնա Ռուսաստանում այդպես վարվել ռուս սպառուղի հետ։ Ու հետ հանդուրժել, ոչ ոք։ Նույն ճյուրը, ես ասենք, նույն ճյուրը, ճյուրի դանկ... սակագինը։ Ինչ է մտնում այդ սակագնի մեջ։ Մենք հացից հասի սննդամթերքից սկսեցինք, կս բայց այսօր այս արդեն մենք մտել ենք նոր տարի արդեն թանկացած ապրանքներով, որոնք բնականաբար շղթայական ռեակցիայով նույնիսկ շշուկները բարձրացնում են գինը։ Ինչ պիտի անենք։ Որտեղա, որ պատիտակա քնած պետական հանձնաժողով, նախարարություն, չգիտեմ, ազգային ժողովի համապատասխան падգամա, ինչ են անում։ Այդ փողերը որ ստանում են, հələ պարքեվա վճարները դնենք միքում, պետք է արժանանան դրան, թե չէ։ Մենք ենք չէ են զեր հետ միասին վարձել դրանց։ Մենք ենք վարձել, մենք մեր վարձու աշխատողին դեռ չեն կանգնում։ Մենք էլ մեղ ենք մեղավոր, որովհետև մենք հիմա կասենք, որ վերջացնեն կգնանք տաղավարից։ Մենք անընդհատ պետք է այդ ճնշումը բանեսնենք դրանց վրա։ Ստորին պետք է ասես՝ ստոր, հո, գործը դու ես կատարում, սրիկա, մենք քեզ փող չենք տալու։ Եվ կանգնելու ենք այնքան, այնքան ինքը քեզ հ রাদան են ընդ դերից, ականջիցը բռնենք ցեն դուրս։ Մենք հետամուտ չենք լինում։ Մենք մենակ առանցին խմբերի քնքիր առաջանում է տաքսիստերի քնքիրներ չի գիտեմ, աթամնաբուշների մյուսները։ Կնում ենք մի 10-20 հոգի մյուսները գալիս են արևածաղի չերտելով ման են գալիս։ Էս էլ մեր որոշ հասարակության որոշ խավերի արձագանք։ Այսինքն չկա հավաքական այն պահանջ կոտությունը, որը կարող է ել արդյունքի Ես ու մո սոցիալական թեմաներով հայ ազգի մոտ կամ հայաստանցիների մոտ բուն չլինում։ Այո։ Դա էս բարակայում միախառնվել է եւ սոցիալականը, եւ տնտեսականը, եւ քաղաքականը, եւ մշակութայինը, եթե կուզեք, եւ ազգայինը։ Մենք կորցնում ենք արդեն։ Այդ բոլորը կորցրել ենք։ Հիմա մարդիկ կան իրենց vorakով։ Ես ապշում եմ, այն որ ինքը հայերեն է խոսում, ինքը իրեն սովորեցրել են, ել են Հայաստան, թե ինքը իսկապես հայ ծնունդ է։ Դա շատ ներդུց շանցն ու դեր ոմանք։ Ա- Չավիդա, որենք ամեն դեպքում Պարմանասարյան եւ Ոսես օրինակներ կարող են վերել իզնիս լավ գիտեք։ Ա- կարելի է պիտակավորել։ Պարմանասարյան, հիմա տեսեք իշխանությունը ասում է բարձ թե իր վիճակը։ Հա, ընդունում ենք, լավ չէ, բայց ապակա կա, կարկախոս է իշում է եւ այդ ապակայի շրջանակներում ներկայացվում է հայ թուրքական հարաբերությունների քարքավորումը կամ հայ-ադրբեջանական հարաբերությունների քարքավորումը եւ նշվում է որ դուք ցանկ եք ապրում, քանի որ մենք փակ սામաններ ունենք, կոմունիկացիաները փակ են եւ մենք գնում ենք այնպիսի ճանապարով, որ բացենք այդ կոմունիկացիաները եւ միուս տարիներին արդեն դուք կապրեք ավելի լավ ապակայում, ավելի բարգավաճ, առավ դուր կլինի տندرություն զարգանա եւ այլն։ Հիմա ինչ հավատանք որ այդ եթե Թուրքիայից ցամանը բացեն կամ երկադից անցկացնեն, բացեն երկադից ասեն Նախիջևանով հայ Հայաստանցին լավ է ապրելու։ Որոշ դարամիտների ուզում եմ հիշեցնել։ Դա շատ megen եմ ասում։ Իհը եւ ովքեր հիշողության կորուստ ունեն, անկախ իրենց հասակից, որ ապրել են եւ խորթային միության օրօք կամ իրենց ծնողներն են ապրել կամ իրենք։ եւ մոռանում են, որ այդ գնացները, երբ որ անցնում էին, կայուն խորթային տարածքով ըհը ոչ մեկ չի կարող բողոքել խորհրդային միության օրոք որ կար թշնամանք ազգամիչան այն ժամանակ քարերով այո մեր վագոնները մարտատար բեռնատար բեռնատարը թալանու էին կամ էլ քարերին նետում ուղևորների վրա հիմա մենք առաջինն ենք որ պետքա վստահ լինենք որ դա ճիշտ չի ունենա տեսեք ես ամենա པարս բանից եմ սկսում որ մարդկանց վիս չեն կտրելու, ականջներ չեն կտրելու, լեզու չեն կտրելու դնեն համացանցում։ Սա պետական աիրերը ովքե դանակցում են։ Յես՝ uzun հասկանալ, իրանք պամպերսակած են գնում Թուրքիա դանակցելու, թե արժանապատվություն ունեն, կարող են այդ հարցերը դնել, ասել գիտեք ինչ, հավասարը հավասարի պիտի խոսենք, թե ի՞նչ։ Թե սրանից ավելի ват վիճակելա լինում։ Արժանապատվությունը ավելովա մեռնեն արժանապատիվ, քան թե գնան Այս վիճակով ասեն հա դելավ բերեք բացենք ինչ կուզեք արեք մեզ հետ Ինչ է անում Թուրքիան եւ ինչ է անում Ադրբեջանը Ադրբեջանի մասը ասացի եւ ավելի սրված է ինչ կան էլ պարադոքսալ թվա, քան Թուրքիայում հայատյաց վերաբերմունքը Ադրբեջանի պարադոքսը որտեղ հակահայկական հիստերիա է որը մենք պիտի բավական բարձր մակարդակով միջազգային ազատաներով տանենք առաջ եւ անընդհատ լրատվամիջոցներով սրա մասին խոսենք Փաստերով Դնենք մի կողմ Ես միջազգային իրավական ակտերին եմ ուզում անդրադառնալ։ Կա 3 առնվազն 3 միջազգային կոնվենցիա, որտեղ այս պայմանագրերում այլ շրջանական կոնվենցիաներում եւս հիշատակվում, բայց այս 3-ը հենց վերաբերվում են ցամաքային երկրներին, այսինքն landlocked countries, երկրներ, ովքեր յերկ դեպիցով չունեն։ Հայաստանին նման։ Հայաստանին նման երկրներ։ Այն երկրները, որոնք ունեն յերկ դեպիցով կամ համանակցում են, ո՞նց սովին։ Իրանք պարտավոր են համաձայն 1948 թվական 1957, 1968 թվականի պայմանագրերն են միջազգային 84 թվականի դարማցվել են դրանք։ Գարմիթ գծով անցնում է հետեւյալը, նրանք պարտավոր են համակայն երկրներին ճանապարհ դรามադրել, ընդ որում անվճար։ Այսինքն, այս նորմը խախտում է եւ Թուրքիան, եւ անկախ Վրաստանը։ Այսինքն, տրանզիտի համար գումար չպետք է գանձվի транзиտի ոչ մի գումար իրավունք չունեն, որովհետեւ այս երկրները բնականից հայտնվել են շատ անբարենպաստ վիճակում, որը սա անհավասարությունը շտկվի միջազգային կոնվենցիա գույություն ունի։ Սա է միջազգային իրավական նորմի ամբողջ խորութը իմաստը։ Եվ մեր հարևան վրաստանն էլա դա խախտում, բայց դնենք մի կողմ, որ նա երկու անգամ ավելի շատ է գանձում Հայաստանից քան Ադրբեջանից, որը արևտրի համաշխարհային գազագետության អន្តម երկր չի, սա ալ ուրիշ հարց եմ բարձացնում։ Հայաստանը Վրաստանի հետ է, ըհը, եւ Թուրքիան, բայց خطرական վերաբերմունքիա դրսեւորում, որտեւ Արաֆտի համաշխարհային կազմակերպությունը WTO-ն ինքը առաջի հիմնարար սկզբունքը ոչ خطرական վերաբերմունք, եթե դուք արտոնություն եք տալիս մի երկրի, պարտավոր եք մյուսներին էլ տալ։ Բայց ինչու՞ չի բավար զանգվում այս մասին։ Ես չգիտեմ, իզ մի հարց եք։ Հայոց դիվանագիտությունը ողբալի վիճակում է։ Հասկանում եք, պետքա տարանական գրագիտություն լինի։ Այսինքն միջազգայնագետ իր տեղում պիտի լինի, ձկնորս իր տեղում, դռնապան իր տեղում, խառնվելա իրար։ Այսինքն հիմա Թուրքիան միջազգային իրավունքի նորմերին համապատասխան պարտավոր է մեզ տրամադրել, ասենք Ելք դեպի Տրապիզոն։ Այո, ես էմոցիոնալ բաներ չեմ ասում։ Ովոր բանակցումա, ինձ համար էական չի, Կիրակոսնա, Մարտիրոսնա թե Ֆիլիպոսը։ Այդ մարդուն կողքից խูลերին պետք է ասել, որ հանեք բամբակները, լսեք կամ կարդացեք, կան այսինչ կոնվենցիաները, միջազգային նորմերը։ Դուք ընդհանմենը դնում եք սեղանի վրա, ասում եք, որ սարման եք բացում, ասեք, մենձից ի՞նչ է կախված, մենք էլ ասենք, ձեզնից ի՞նչ է կախված, ինչ է պարտավոր անել։ Եթե սա չեք անում, ապա ի՞նչ երաշխիք, որ մենք ընդհանրապես որևէ 0.118%-ով կունենանք առաջընթաց, եթե ոչ ավելի կտուժենք դրանից։ Ես ես ուզում եմ ասել, որ 2009 թվականին երբ ֆուտբոլային դիվանագիտության արդյունքում արդեն այդ կնքվեցին որոշակի արձանագրություններ, ստորագրվեցին, հաջորդ տարվա Թուրքիայի պետական բյուջեյում mm -hmm. ես ես հստակ տեղեկատվություն եմ տալիս։ Հայաստանի սահմանամերս գոտում եւ Երևան քաղաքում այնտեղ հողատարածնել, այստեղ օֆիսային տարածքներ plana vorvats en gumarnel dran tsamar. Aysin petakan michosneri, ha. Aysin shat lurj e, ayo shat lurj en martik. Shat kazmagerkvats en i tarberitsum mer tathtfvats iskhanut'nerin. Vor esteg mi ban en asum andegh moranumen yerort'e, aysin mi ban khosumen, urish ban mtatsumen yerort'man anumen irakanum. Yev heto irank'el chen haskan, irank' inch'en ets s't'ere khosum. Nerang shat kazmagerkvats en, vor tev unen Karmit kirg ռազմավարություն հարյուրամյակների համար, դարերի համար, եւ այն էլ ոչ ոք չի շեղի։ Հիմա սկսեցին քրջվել Ղազախստանի ոմակ դրճվանքով ասեցին որ մեծ թուրանի ծրագիրը Չիրակը։ Պետք չի չտապել։ Այդ ամենիջը մի քանի տարբերակներ ունի մեծ թուրանի ծրագիրը, եւ Հայաստանը այս վիճակում ծպտունչ պիտի հանի։ Դեռ ինքը չինքնա կազմակերպած չունենալով ազգային օրակարգ ընդհանրապես խոսումա թե ուրիշի ծրագիրը ոնց կարողա զախողվի ինքնստինքյան չի կարող բազմատի վարիթներ աղել որ մենք կարող ենք օգտվել դրանից չենք էլ օգտվել չենք էլ գիտակցել այսինքն մենք վերածվում ենք կրկի մանրադրամի 100 տարի առաջները նույնա հիմա էլ նույնա ես ասեցի բազմատի վայլ խնդիրներ կան ով է փակել սահմանը ինչու է փակել ինչ ենք ստանում մենք ներքին կոմունիկացիաներ արդյոք Արտակինը բացելուց առաջ անհրաժեշտ չէ ներքին կոմունիկացիաները բացել։ Դուք ասում են ասֆալտ են անում։ Ասֆալտ են անում ում համար։ Դարձյալ անդրադառնա միջազգային իրավունքին։ Այդ վիճելի տարածքները, եթե մենք ուզում ենք խաղաղության մասին ենք խոսում եւ անվտանգության, ես vercheres միշտ գիտաժողովների եւ համաժողովների եմ մասնակցել, այդ թվում անվտանգության գծով։ Որտեղ սա իմ կարծիքը չի ունի։ Պտտվելա, քննարկվելա սա և որոշումներ են կոմյունիկեա զեկավել, որ ներքին կոմունիկացիաները វិճելի տարածներում հատկապես երբ ուզում են խաղաղություն հաստատենք, առաջին հերթին են դերից ենք սկսում։ Վերադարձ փախստականների, բնակիչների եւ այլն, այսինքն մարդիկ նույնիսկ չեն կարողանում իրենց հարազատների շիրիմներ աիցել։ Ասում ենք, բացեք, մենք հիմա առոք-փարոք ապրելու ենք։ Գնացեք զոհված զինվորի ընտանիք եւ խոսեք Թուրքիայի հետ ս համաβαցելու մասին։ Ես չեմ ասում որ تابու պիտի լինի, բայց դա ամեն ինչ ունի իր նախապայմանները, ամեն ինչ ունի իր աստիճանները, որով պետք է բարսանալ։ Չէ՞ կարող դրանք անտեսեք ու հայտնվենք մեկ այլ հրաշքով այսինքն չարտությունում։ Ի՞նչ լինում է դա։ Պատկության պատկությունը ցույցա տվել։ Ես ամենա կարևոր օրինակն եմ ուզում վերել համաշխարհային պատմության մեջ։ Մարդկությունը կարողացավ երկրորդ համաշխարհային պատերազմից հետո հատկապես երկու երկիր քաղաքական կամբ դրսևորեցին Ֆրանսիան եւ Գերմանիան իրար հետ կնքեցին համաձայնագիր ողբոթի եւ ածխի վերաբերան շատ լավ գիտեք պատմությունից հետո եվրոմեյությունը ձեւավորվեց դրանով եւ եվրոմեյությունը սկսվեց ոչ թե նրանից եկեք առևտուր անենք եկեք իրար հետ քիրվայություն անենք ոչ շատ զուսպ այն այն նյութերը որոնք օկտագորվում էին ռազմական արտոնաբերության համար զենք ստեղծելու համար ողբոթը ածխը հասածին դրա գծով եկեք վերահսկելի դարձնենք mm -hmm. մենք ուրեմն պարտավորվենք որ սա պիտի երկու կողմից վերահսկվի այսինքն ավելորդ բաներ չեն կարտադրելու իրար դեմ գրակելու mm -hmm. համար որից հետո տեսնենք այսինքն ոչ մի ըստպես հաբշտաբ հորթի ուրախությամբ քայլեր չեն կատարվում եւ չեն կատարվել դրա համար հաջողությամբ սակվեց եվրամիություն դրա համար խելակորից նույն Թուրքիան էլ Հայաստանն էլ մյուսները վազում են եվրամիություն Որ ինչ անեն։ Այդ մาร์տիկ նույն ավելի արյունալի պատմություններ են ունեցել պատերազմների, բայց կարողացան չէ արթարդ ճեվով հարցելուցել, շիտակ ճեվով հարցելուցել։ Նախ իրենց երկրներում բերեն իշխանության այն մարդկանց Դեգոլ, Էհարդ եւ Մյուսներին, որոնք կարողացան եղանակ ստեղծել։ Այլապես դա տեղի չէր ունենալու։ Բարմανάսարյան հիմա էլ այս իշխանությունը խոսում է ճշտաման կկառավարելու մասին, Թուրքիայից կապված Ադրբեջանի, հետ կապված ի՞նչ ենք հասկանում ճշտաման կառավարելու տակ։ Նախ իրենց ճշտամանը պետք է կառավարեն, իրենք պետք է հստակեցնեն, իրանք ու ուվեն։ Ինչ ծնունդ են նորից են ուզում սրան անդրադառնալ։ Այդ իրանց եթե կարողանան վերլուծել, ես էս հանելուկը եթերում ուզում եմ եւս հնչեցնել։ Այն ո՞վ է, որ ծնվել է գյուղում, գյուղացի չի դարձել։ Եկել է խաղակ, խաղակացի չի դարձել, ընթունվել է բուհ սանոց չի դարձել եւ չի ավարտել։ Մտել է լրագրություն, լրագրող չի դարձել, գործնվողա դարձել։ Մտել ազգային ժողով օրենսդիր չի դարձել։ Բա հիմա ի՞նչ էիք ուզում որ լիներ։ Ինքը մեղավոր չի կամ իրենք մեղավոր չեն։ Այդ մենք ենք ձեզ այդ միասին մեղավորը հանդուրժում են։ Ինքս բացարձակ ի՞նչ է հետաքրքրում։ Ինչս հետաքնում է Վաղվա Հայաստան ո՞վ է լինելու այդ տրոյական ձիերը կամ տրոյական ավանակները որ বেরում են մեջտեղ ազգային ազատագրական պայքարը ուզեցին պխտուրը չեն կարողանա իհարկե մենք առաջ են շարժվել բայց այդ դրանից պետք է ազատվել թե չէ իդ նմանները շատ են ամեն անկյունում թափած են այդ մենք ենք իրանց դարձրել թակավոր այդ մենք ենք իրանց դարձրել կուրկ իրանք մեղք չունեն հիմա կրկին վերադառնանք հա տնտեսության եւ քաղաքականությունը պարոմանասերյան Թուրքիայի հետ ᱥամանի ծածումը դա դրական ազդեցություն կունենա Հայաստանի տնտեսության վրա, թե բացասական, որովհետև շատ են խոսում ռիսկերի մասին։ Օրինակ, գյուղատնտեսության առումով մենք կարող ենք հսկական կորուստներ ունենալ, ëntուք միջև Արարատյան դաշտավայրում գյուղատնտեսության ամբողջական դեգրադացիա։ Արտունաբերության հետ կապված նույն տեքստիլ արտունաբերությունը, որը ընդտեղ ավելի շատ է զարգացած, քան Հայաստանում, այսինքն մենք կարող ենք խեղտվել թուրքական էժան ապրանքների այդ հորզանկի տակ։ Եթե ներնից ուզում եմ այս հարցին պատասխանելուց առաջ, ըհը, ուրեմն մի շատ ավելի པարզ բանից մենք սկսենք, դելուց ենք եւ հասկանանք։ Տեսեք, Եվրասիական տնտեսական միությունը կամ դրանից առաջ, մաքսային միության անդամակցելուց առաջ լրագրողները բազմաթիվ նման հարցեր ունեին։ Իսկ ի՞նչ կտա մեզ Եվրասիական միությունը։ Հետո պայմանագրեր ստորագրեցինք Եվրամիության հետ, ի՞նչ կտա մեզ ոչինչել չի տա կամ կարող ենք միューズ պատասխաններն ընտրել, շատ ված կլինի կամ շատ լավ կլինի։ Տակը ոչինչ չունենք որպես փաստարկ ասելու թե ինչու լավ կլինի, ինչու ված կլինի։ Ահա։ Այդ ինչուն դարձյալ ազգային օրակարգնա։ Մենք պետք է ձևավորենք, մենք դեռ չգիտենք մենք ինչ ենք ուզում։ Իսկ մեր ճշտամինները մեզնից գիտեն ինչ են ուզում, եւ իրենց համար գիտեն, եւ մեզ համար գիտեն ինչ են ուզում։ Մենք դեռ դա չենք հստակեցրել։ Մենք հեղհեղուկ վիճակում են գտնվում։ Եվ այս վիճակում որևէ քայլ կատարելը ինքնին սխալ է։ Ուզում եք բարեկամ երկրի հետ քայլ կատարեք։ Ասեք, որ հիմա ծառները զսենք անելու ենք։ Տեսեք, ծացեցինք ծառների Իրանի հետ և Ռուսաստանի, ըստ այնպես, Եվրասիական տնտեսական միությանը Մեղրի ազատ գոտին ստեղծեցինք, չէ՞։ Իրանից եկավ ահազանգ ին նախկին ասպիրանտներից, որոնք նահանգապետ են ասեն։ Դասմեն դուք զգուշ եgek ազգային անվտանգության իմաստով ձեր երկիրը լծվելու է էս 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 ворակի մարդկանցով սկսած ահաբեկիչներից վերջացած նարկո բարոններով վերջացած ամեն տեսակ մարդկանցով գործակալներով այնինչ որ մենք այսօր ականատես ենք լինում դա արդեն իմ խոսքերը չի ազգային անվտանգությունը հստակ արդեն փաստեր ունի դրա վերաբերան բայց մարդիկ զգուշացուցեցին այսինքն саման բացելը փակելը ոչինչ շիտալի եթե դու պատրաստ չես դրան տեսեք դե դոնտեսա գիտորեն հիմնավոր են մասշտաբի էֆեկտ կա Թուրքիայում այսինքն մեծ մասշտաբով արտադրությունները դա կլինի գյուղատնտեսական արտադրություն դա կլինի արդյունաբերություն տարբեր ոլորտներ իրենք հաստատ շատ ավելի նախընտրելի վիճակում են դա չի նշանակում որ չպետք է համագործակցել բայց պետք է հասկանան մեր ազգային մրցակցային առավելությունները որոնք են մենք որտեղ կարող ենք ավելի ուժեղ լինել կամ գոնե հավասար լինել որովհետև Թուրքիա ասելով դա թուրքական ապրանքները չեն դա համատեղ արտադրություններն են Գերմանիայի հետ, Ֆրանսիայի հետ, Իտալիայի հետ, ամբողջ աշխարհի հետ առանց բացառության։ Մենք պատրաստ ենք դրան։ Ինչպես ճանապարները ցած են իհարկե շատ կարևորը, հակառակն է սխալ։ Փակ ճանապարները, փակ սահմանները բոլորին են վնասում աշխարհին, բայց մենք երբ որ սահմանը ցածեցինք, ի՞նչ է տեղի ունենալու։ Սրան պատրաստ ենք։ Ոչ մեկ չգիտի, չնենք բացառում։ Խերջուկը բայ գյուղացին դրան պատրաստ է, որ այսօր էլ շատեղ չի դնում իշխանությունը։ Հակելա յուղատնտեսության նախարարությունը շփորտել է מיքոմ նշանակում է բնակչության քեսից ավելին դա աշխատող բնակչության ըհը նույն, նույն չհասեմ քեսից ավելին մոտ քեսը է տարածքերում է, չէ՞ երկրի մեր հայրենիքի մեծ մասը յուղական բնակավայրեր են հայյուղը եւ յուղատնտեսությունը որպես ֆոլդ չունեն պատասխանատու չունեն ավել լավը ասեն որ այսինչ ը պաշտոնյայի քարտուղարուհինա զբաղված գյուղատնտեսության հարցերով, քան ասեն էկոնոմիկայի նախարությունը նաև դրանով բաղված, է զբաղված։ Ի՞նչ կարելի։ Այդ եղավ մշակույթ, չգիտեմ, կրթություն, գիտություն, երիտասարդություն, սպորտ, բերեք, չգիտեմ, ուրիշ բաները լավելացնել։ Իշխանությունն ասում է, չեն աշխատում, օրինակ 50%-ից ավելին կամ 50%-ըoverline հողերի չեմ մշակվում, մենք ի՞նչ ան։ 60%։ 60% է, դուք ավելի շատ գիտեք։ Չի մշակվում։ Հա, իսկ ինչ պիտի անենք? ասենք նստենք կամ թզբեղ քցի իշխանությունները տեսնի երբ են մշակելու։ Այդ տկարամիտները պետք է նորիցեմ ասում, ոչ թե փողկապներով գնան end-ը նկարվեն եւ ասեն, որ տեսեք մենք գնացինք այսինչ ծրագիրը արեցինք համաշխարհային բանկի կամ ես իմուն փողերով։ Չէ, իրանք պիտի գնան ամենավատ ապրող գյուղացու հետ հողի վրա քնեն, հողի վրա քնող գյուղացի կա այսօր։ Ընթամենը 10 րոպե, 15 րոպե գնացեք Երևանից դուրս կհայտնվեք այդպիսի վիճակում։ Մի զարմացեք։ Նույնիսկ դներ, որոնք Երևանի վարչական տարածքում են, ասենք Նուբարաշեն, գնացեք տեսեք ինչ աղքատություն ու ճշվառություն է տիրում։ Գնան, հասկանան, այնտեղ ինչից սկսեն։ Չեմ ասում զարգացնեն, ինչից սկսեն։ Փողը դա շահ են տալիս պետական բյուջեից, ասում են դեմենք սուբսիդավորում են գյուղատնտեսությունը, ինչի համար։ Մարտուն պետք է ասեմ Դերենիկին, Թաթուլին, Կիրակոսին, ասեն. «Եղբայր, եթե դու Պարենային անվտանգության հարցըս լուծում, որ Շմենկո ընտանիքի գյուղացիական տնտեսության խո արևաններն է, այլ դու մի մի բաներ դրանից ավելացած մթերքը վերում է շուկա մարտուն կերակրում ես, երկրի անվտանգության, Պարենային անվտանգության խնդիրըս լուծում։ Ահա քեզ անվճար բարարտանյութ, ահա քեզ անվճար, չի գիտեմ, թունա քիմիկատ, ահա քեզ միューズ բաները, հա»։ ըհը սա կլինի սուբսիդավորում ըստ նպատակի։ Այո, ես ես ասեցի Միքայել, բայց այդ ամբողջ քայլերը ինձ կողմից հաշվարկված հստակ հիմնավորված դրված են։ Ում համար? Դժվար է ասել։ Չլսողների, նավաստիների համար։ Մենք ավարտ ենք զրուցել պարմանասերյան, տնտեսական առումով մեզ ինչ է սпасում առաջիկա տարում, հա, այս տարին նոր է սկսվել, հասկանան, ինչի հետ են գործ ունենալու են ինքը պիտի մեզ բերեն այ պատասխանատուները։ Պատասխանատուն դա այ ծառն է, որից պատուգնա չէ ընկնում, իր մշակած քաղաքականությամբ, իր առած քայլերով, անգամ իր խոսքերից։ Դա դա չկա։ Եթե այդ այդ ծառը հիվանդա, ինչպես կարողա։ Դուք կարող եք օրինակ վերցնել մեր ծառեվադարձային ծառերը պատխատու։ Եվ դնեք Հայաստանի հողում իրանք զմրանը չծրտահարվեն եւ լավ պատուղներ տան գառնանը։ Ի՞նչ կարող դա լինել։ Հրաշքներ չեն լինում։ Լինում լինու. է գրտնաճան աշխատանք, հետեւողականություն, նպատակային պատասխանատվություն ու վերահսկողությունն է լինում։ Այս ամենի չվերացել է։ Այս դիհամեցեքով այսօր Թուրքիանա վաղը մյուս երկիրնա մեկ երկիրը բնականաբար ավերելու ենք։ Ես չեմ ասում չհամագործակցենք։ Որսի համագործակցությունը ունի աստիճաններ։ Դուք չեք կարող միանգամից 10-րդ հարկում հայտնվել, եթե չեք աստիճաններով բարձանում վերև։ Սա պետքա, եթե իրենք չգիտեն, ամոթ չէ։ Ես հիմա էլ սովորում եմ, ամենուր սովորում եմ, իմ իսկ մասնագիտության մեջ։ Եթե քեզ չեմ կարծում, որ ես ամեն ինչ սերտել եմ, նույնք է պետքա վարվի հատկապես այն անձը կամ անձինք, ովքեր մարդկանց կյանքեր են ճակատագրեր են տնորինում, ամբողջ երկրի բախտն են տնորինում, հայության առանց չհփազանցության հիմա տեղի հայցյունն ու սփյուրքի հայցյունը իրար հետ կոնֆլիկտ ունի այո տարիների բարեկամությունը ընկերությունը եւ այլն չեն հասկանում իրար ընտանիքների մեջ կոնֆլիկտ կան նայեք ընտանիքների մեջ կան ես դրա համար եմ ասում դրսում բարեկամ մանկալուծ առաջ պետք է ներսի բարեկամներին ավելի սրտիտ մոտ пахես այն փոքրատիվ քանակը որը կոչվում է հայ եւ հայցյուն հայցյունի մեջ վտանգավորություն դնել չի կարելի Եрте նույնիսկ մարդիկ կան ովքեր մոլորյալներ են կամ այսօր քննադատեցինք դες այդ միասին։ Այդ մարդկանց էլ կարելի է խոսալ։ Ոչ թե ճշնամանալ, կարելի է քննադատել, բայց ճանապարդը ցույց տալ։ Հայը հային չի կարող ճշնամի լինել, սրանից ասկսում, ամար, է սկսում կորցանումը։ Շնորհակալություն հյուրընկալվելու համար։ Հարգելի հերոստատիտողներ, հիշեցնեմ, որ այսօր մենք հյուրընկալել էինք տնտեսագիտության դոկտոր պրոֆեսոր Տաթուն Մանասերյանին կհանդիպենք։